Չի սիրելի հետևորդներ, սիրելի տնային տնտեսուհիներ, կրկին հանդիպեցինք, այսօր պատրաստելու եմ հայկական ավանդական հալվա իմ տարբերակով։ Քանի որ տիարն ընթարաչ է շուտով, մենք սիրում ենք միշտ այդ տոնին պատրաստենք հալվա, ինչու չէ մնացած օրերին նույնպես։ Ինչ է մեզ հարկավոր հալվան պատրաստելու համար? 250 գրամ կարակ, 250 գրամ շաքարավազ, 250 միլիգրամ կաթ, 400 գրամ ալյուր, վանի, աղ, ընկույս, մանրացրած և իհարկե ամբողջական ընկույս ձևավորման համար։ Դե ինչ, անցնենք գործի և սկսենք պատրաստել։ Առաջին հերթին վերցնում ենք 250 միլիգրամ կաթին, ավելացնում ենք 250 գրամ շաքարավազ, դնելու ենք գազօջախին և հասցնենք եռման աստիճանի։ Կարող եք կաթը փոխարինել ջրով։ Մինչ կաթը կերը, այդ ընթացքում մենք կդնենք թավան գազօջախին, թավայի մեջ կդնենք 250 գրամ կարակ, որպեսզի հալվի։ Ահա, կարակը արդեն հալվեց, հարկավոր է ավելացնել քիչ-քիչ ալյուրը և խառնել։ Քանի որ թավան փոքր էր, խառնելու համար շատ անհարմար էր, ես թավան փոխեցի, որպեսզի կարողանամ ավելի հեշտ աշխատեն։ Ահա, բովեցինք, բովում ենք այնքան, մինչև կարամելային երանգ ստանանք։ Ավելացնում ենք 1 թեյիկ թալ վանի, մի պտխուն ձախ, և մանրած ընկույզը, և ես 2 րոպե կբովենք, այնուհետև կավելացնենք կաթը։ Գազօջախը անջատում ենք և քիչ-քիչ ավելացնում ենք կաթը և խառնում ենք, և ես 2 րոպե և մեր հալվան արդեն պատրաստ կլինի։ Ահա, ամբողջ կաթը լցրեցի, վերջացրեցի, գազօջախը կրկին միացրեցի, ևս 1 րոպե և կանջատեն գազօջախը, մեր հալվան պատրաստ կլինի։ Վերցնում ենք ձևավորման համար նախատեսված ամանը, ես վերցրել եմ այսպիսի խոր աման և ցանկանում եմ գեղեցիկ ձևավորում տալ մեր հալվային։ Վերցնում ենք սննդային թաղանթը և հրում ենք մեր ամանով 1։ Ահա, վերջացրինք, հիմա հարկավոր է լցնել հալվան։ Վերջ, կթողնենք սառի, առավոտյան կկտրենք և ցույց կտամ ինչպես է ստացվել։
Դե ինձ սիրելիներս, լույսը արդեն բացվել է, տեսնենք ինչպես է ստացվել մեր հալվան։ Հարկավոր է վրայի շերտը հանել պոլիեթիլենի։ Տեսեք, շատ լավ է ստացվել, ինձ շատ դուր է գալիս։ Հիմա վերցնում ենք համապատասխան աման եւ մեր հալվան տեղափոխում ենք ամանի մեջ։ Հանում ենք վրայից պոլիեթիլենային շերտը։ Ահա, ստացել ենք այսպիսի հալվա, անգամ իրենից գեղեցիկ նախշեր ունի, նախշելու կարիք չի զգում։ Այժմ ձևավորենք ընկույզով եւ կտրենք։ Սիրելիներս, դուք նույնպես պատրաստեք, փորձեք, վայելեք, շատ համեղ է ստացվում կաթով։ Ուղղակի մի բան ասեմ, եթե կպատրաստեք տնական կաթով, քանի որ տնական կաթը շատ յուղոտ է, դուք 100 գրամ ալյուր ավել լցրեք, որպեսզի շատ յուղոտ չստացվի։ Ահա, այսպիսի շքեղ տեսք ունի, այսպիսի համեղություն, շատ լավն է ստացվել, կաթով յուրահատուկ է ստացվում, փորձեք, պատրաստեք, վայելեք, շնորհավորում եմ բոլոր նորապսակներին, այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, մաղթում եմ բոլորին սեր և առողջություն, այսօր էլ այսքանը սիրելիներս, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։